Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ես երևի խոսեմ քրեական գործի նյութերից, որոնք ներկայացվել են դատարան, ինչպես արդեն գործընկերս տեղեկացրեց, 135 հատորից բաղկացած քրեական գործ է ներկայացվել։ Առերևույթ սա կարող է թվալ, թե բավարար ջանասիրությամբ 53, 51, վերջում 22 անդից բաղկացած քննչական խումբը կատարել է բոլոր հնարավոր ապացուցողական գործողությունները Սամվել Կարապետյանի եւ այլոց մեղադրանքները հիմնելու տեսանկյունով, բայց գործի ուսումնասիրությամբ պարզվեց այն, ինչ որ ինչպիսի մտահոգություններ մենք ներկայացրել ենք դատարաններին 10 ամսյա նախաքննության ընթացքում։ Ուրեմն տեսեք, հարցաքննվել են 40 անձ, որոնցից որևէ մեկը Սամվել Կարապետյանին վերագրվող արարքների առնչության վերաբերյալ որևէ փաստական տվյալ չի տվել։ Կատարվել են 81 զննության արձանագրություններ, բացառապես փաստաթղթեր են զննվել, այդ փաստաթղթերից որևիցե մեկում Սամվել Կարապետյանի անունը չի հիշատակվում։ Հիմա նման պայմաններում հմեկով ելույթ ունենալ, ներկայացնել, որ այնտեղ գումարային ահավոր թվեր եւ այլն եւ այլն, որ փողերի լվացման գործընթացն է կազմակերպել եւ այլն եւ այլն, չգիտեմ, դատալսումները, վստահեցնում եմ ձեզ, դրանց բոլորի պատասխանները տալու են։ Ամեն ինչ պարզվելու է։ Նաև ձեզ հետեւյալը ասեմ, մենք շուրջ 10 ամիս կալանքի ցանկացած նիստի ժամանակ երկարաձգման դատարանին ներկայացրել ենք շուրջ 2 տասնյակ փաստարկներ, թե ինչպես են վարույթի հանրային մասնակիցները դատարաններին մոլորեցնում։ Նպատակը ո՞րն էր։ Ընդհանուր գործի նյութերի ուսումնասիրության արդյունքները վկայում են մեկ փաստի մասին, որպես փորձառու իրավաբան եմ ձեզ ասում, եթե որպես կանոն խափանամիջոցը կիրառվում է, կալանքը օրինակ, կիրառվում է վարույթի ընթացքում անձի պատշաճ վարքագիծը ապահովելու նպատակով, այս գործի նյութերի ուսումնասիրությունը վկայում է հակառակի մասին։ Վարույթները, մոտ 10 վարույթ միմյանց միացվել, համատեղ քննվել են բացառապես մեկ նպատակով՝ Սամվել Կարապետյանին ազատությունից զրկելու համար։ Հիմա իհարկե տնային կալանքի տակ է մեր վստահորդը, բայց իր ներազդեցության եւ ինտենսիվության աստիճանով այն որևէ կերպ գրեթե չի զիջում բանտային կալանքին։ Ու երևի այսքանը։ Ես վստահեցնում եմ, հիմա հասել ենք հրապարակային դատաքննության փուլ եւ ես կխնդրեմ հանրային մեղադրողներին այն ինչ որ հեռուստատեսությամբ է լսարանում հնչեցվում, այդ նույն ամեն ինչը հիմնավորել դատալսումների ժամանակ դատարանում։ Կարծում եմ հրապարակային դատաքննությունը բոլոր կասկածների վերաբերյալ այդ վերջակետերը դնելու է իր տեղը։ Ամեն ինչ հանրությանը հայտնի է դառնալու, ամեն ինչ բացահայտվելու է, թե այս քրեական գործի նախաձեռնման պատճառը, նաև համոզված եմ դրա հաջող ելքի վերջաբանի մեջ։ Այսքան, շնորհակալ եմ։ Դատավոր Վահե Դոլմազյանից ակնկալիքները ինչպիսին են եւ դուք նախկինում եղել եք դատավոր։ Երբևէ դատական համակարգ այսքան կաշկանդված ու իշխանությունից այսքան կախվածության մեջ եղել է։ Լրիվ ուրիշ թեմա տարաք, բայց պատասխանեմ։ Դատավոր Դոլմազյանի հետ որպես գործընկեր շփվել եմ, բայց ես աշխատել եմ քրեական դատարանում, պարոն Դոլմազյանը հակակոռուպցիոն։ Հետևաբար զուտ իր կայացրած դատական ակտերին ծանոթ եմ արդեն փաստաբանական գործունեությամբ զբաղվելու ժամանակահատվածից։ Այս վարույթով պարոն Դոլմազյանը երկու անգամ մասնակցել է եւ մեր հույսը, նաև հավատը արդարացի դատական ակտ կայացնելու տեսանկյունով հիմնականում պայմանավորված է այն հանգամանքով, որ եթե նոր դատավոր լիներ, 136 հատորը ֆիզիկապես հնարավոր չէր մարսել, ծանոթանալ եւ համապատասխան որոշում կայացնել։ Իսկ պարոն Դոլմազյանը, համոզված եմ, գոնե 65-70%-ով այս հատորներին ծանոթ է, նաև նշեմ, որ այսպիսի կայացրել է բավարար չափով պատճառաբանված դատական ակտ, եթե չեմ սխալվում, մեկ անգամ կալանքը մեկ ամսով է երկարաձգվել, բայց երկրորդը երևի որոշակի համարձակություն դրսևորելով բանտային կալանքի միջնորդությունը մերժել է, ավելի ճիշտ մասնակի է բավարարել եւ որպես խափանմիջոց է կիրառել տնային կալանքը, ինչը կարծում եմ նախորդող իրադարձությունների պայմաններում բավականին համարձակ որոշում էր։ Ես դա ասում եմ նաեւ որպես նախկին դատավոր։ Այսքանը։